Եվրոպան ամեն ինչ կանի, որպեսզի Հայաստանում 2008 թվականի մարտի դեպքերը այլևս չկրկնվեն։ Այսօր Երևանում վստահեցրեց Եվրոպայի ազատական ժողովրդավարական և բարեփոխումների կուսակցության փոխնախագահը։ Այս հարցում մեր աչքն ու ականջը կլինեն տեղական դիտորդները, դուք հայերը չատ եք տարապել, բայց կարծում եմ, որ դուք կկարողանաք ձեր պայքարի արդյունքում հաղթահարել բոլոր դժվարությունները։ Տիգին Վանդերլանը այսօր հայոց համազգային շարժման հրավիրած քաղաքական բազմակարծության բազմակուսակցական ժողովրդավարության հիմնական դերը միջազգային կոնֆերանսի մասնակիցներից մեկն էր։ Ողջունելով նրա աջակցությունը, կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախկին անդամ Ֆելիքս Խաչատրյանը հիասթափեցրեց եվրոպացի հյուրին։ Հաշվի չեն նստում եվրոպական կառույցների հետ։ Առաջկա ընտրությունները արդարու թափանցիկ անցկացնելու համար ՀՀ վարչության նախագահ Արամ Մանուկյանը առաջին հերթին կարևորում է համաժողովրդական աջակցությունը։ Ժողովուրդը պետք է իր ասելիքը ասի միտինգների միջոցով, ճնշումների միջոցով, պահանջելով արդար ընտրություններ։ Նրա կարծիքով Հայազգային կոնգրեսի վիճակի է կանխել իշխանությունների արդեն սկսած կեղծիքների գործընթացը։ Պայքարի գլխավոր միջոցներից մեկը 100%-անոց համամասնական ընտրակարգի հաստատումն է։ Մենք փորձենք նաև դաշնակցության, ժառանգության, այլ քաղաքական ուժերի միջոցով, միգուցե Բարգավաճ Հայաստան միջոցով խորհրդարանում անցկացնել այն կետեր, որ մենք ցանկանում ենք, որ մենք անհրաժեշտ ենք գտնում ընտրական օրենսգիրքը լավացնելու համար։ Կերտիկների հիմնական ինստրումենտը գտնվում է այս մեծամասնական օկրուգներում։ Նարինե Ռիթյան, IPV։